մենք բան չենք, մենք վարժապետ չենք, մենք ծառայություն ենք իրականացնում եւ մենք ընդհանրապես լավ կլինի, որ այս իրողությունները արձանագրելով բոլորս մեր հանրապետությունում ելնենք հետեւյալ իրողությունից. մենք գիտենք, որ ոչինչ չգիտենք եւ սկսենք կառուցել սրա վրա, որպեսզի մարդկանց մոտ դիմադրություն չառաջանա, որ այ էս եկել են, մենք, ես այսքան տարվա մանկավարժ եմ, եկել են ինձ սովորեցնում են։ Ոչ, ոչ մեկ ոչ մեկին ոչ մի բան չի սովորեցնում։ Մենք առաջին հերթին ինքներս ենք ուզում սովորել եւ պետքա սովորենք։ Եւ ամոթ բան չկա, էլի եմ ասում։ Այո, մենք ավտոմեքենա վարելուց, հա, գալիս է տարվա վերջում աղմուկ է։ Այս ոստիկանուց սաղ ձախողել են, այսքան վթար կա, այսքան զոհ կա։ Ոչ մեկ չի ասում, ժողովուրդ ջան, իսկ մենք ավտո քշել գիտենք։ Դե եկեք գնանք բան անենք։ Հիմա կներեք, մենք որ տարբեր տեղերում ատեստավորում ենք անում, չէ, ճիշտ ենք անում։ Ուզում ենք որակավորումը ստուգենք։ Դե եկեք ասենք, դե որ ուրեմն մեր մոտ սենց մեծ հանրային պրոբլեմա եւ այո, անվտանգության պրոբլեմա, մեր երկրում վթարների մեծ քանակը եւ զոհերի մեծ թիվը, եկեք վարորդների ատեստավորում անենք։ Շատ լավ արդյունքներ կունենանք, երթևեկությունը կսկսենք ոտով քայլել նախ, առողջ ապրելակերպի կանցնենք, համաձայնեք։ Ես այդ բանը, այդ ընդհանրապես այդ էլ է շատ մեծ ֆունդամենտալ պրոբլեմ, որը մեկը կառավարության պատասխանատվությունը չի կարող նսեմացնել, հարցը այդ չի։ Կառավարությունը ամեն ինչի միշտ ամեն ինչի պատասխանատուն է։ Բայց մարդը բան է անում, խմում, գնում է պատին տալիս է, 7-8 հոգի զոհվում է, դուրս է գալիս, ասում է, այսի երկիր չի ընդհանրապես։ Էս ի՞նչ է զոհերի թիվը, էս ինչքան հասավ ստեղ։ Լավ, սենց չի լինի, ժողովուրդ ջան։